մենք տեսնում ենք երկու հիմնական ճանապարհ։ Առաջին ճանապարհը շարժման ֆորմատում գործելու են հանրային հարթակներ։ Հանրային հարթակներ, որտեղ մենք մեծ գլոբալ խնդիր ենք տեսնում։ Այսօր մենք խնդիր ենք տեսնում Հայաստանում առողջ կառուցողական գաղափարների հարուստ մոտեցումների գեներացիայի։ Մեր հասարակության ու պետության զարգացման երկարաժամկետ տեսլականները պետք է ձևավորվեն հասարակական ու հանրային քննարկումների դաշտում, ասեն փորձագիտական լուրջ վերանշակում եւ նոր միայն հրամցումներ հասարակությանը։ Այս բացը մենք տեսնում ենք այսօր։ Դրա համար շարժումը ինքը իրենից ներկայացնում է լայն ֆորմատ, բաց հարթակ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր կիսում են այսօր առողջ ծննդակոպության գաղափարները, ովքեր կիսում են միասնական ուժերով, միասնական խնդիրների լուծման ճանապարհը, բաց է շարժման դռները այդ մարդկանց առջև, որովհետև մեր հասարակությունում այսօր մենք կարիք ունենք բովանդակային լուրջ քննարկումների, մասնագիտական բարձր ինտելեկտուալ ներուժի մաքսիմալ ինտիգրացման։ Այս շարժումը հենց այդ հարթակն է հանդիսանալու, որտեղ մենք ունենանք նման առողջ քննարկումների հարթակ։ Եվ երկրորդ ճանապարհ։ Ամեն դեպքում շարժման հետագա կայացման եւ ծավալման արդյունքում Հայաստանի Հանրապետության հասարակական քաղաքական գործընթացների ակտիվ մասնակցության եւ ներգրավման ճանապարհը դա ընտրական գործընթացների մասնակցությունն է։ Մեր քաղաքական համակարգը պետք է բացվի, մեր ծերունդը պետք է մաքսիմալ ինտիգրացվի, երկրում պետք է տեղ ունենա իսկապես քաղաքական լուրջ ծերունդապահություն։ Այսօր Հայաստանը կանգնած է համակարգային խորհրդային փոփոխությունների շեմին։ Սիրելի բարեկամներ, այդ փոփոխությունների կյանքի կոչումը եւ իրականացումը մեծապես կապված է մեզնից, մեր ծերունդից, մեր շարժումից, քանի որ մեր շարժումը միասնության, ամերաշխության եւ համաձայնության շարժում է։ Մեր շարժումը ծերունդապահության, համախոհների, առաջնորդների շարժում է։ Մեր շարժումը հաղթանակի, հայրենասիրության եւ հայրենատիրության շարժում է։